Կխնդրեմ ներկայանաք դուք։ Լիաննա Ալոյան, ես ապրում եմ 93 թվից։ Վարդաշենի այս հանրակացած։ Այո, Վարդաշենի 66 Ա շենքում։ Արդեն անհնար է, անկեղծ եմ ասում, ապրելն անհնար է։ Մեր երեխեքի կյանքին վտանգ է սպառնում։ Կարող եմ Շենքը 4 աստիճան վտանգ է։ 4 աստիճանից արդեն անցնում է։ Դուք որ հարկում եք ապրում։ Ամենավերջի 5-րդ։ Եկեք բարձրանանք։ Բարձրանանք։ Իսկ քարաթափումներ էլի են եղել վերջին շրջանում։ Քարաթափումները տունը մի կերպ սարքել են, որից քարերը կոպվում ընկնում են, որ աս մարդին քամին տան մեջ է լցվում։ Ունեմ տունը անչափած երկու երեխա։ 4 հարկ են շենքը։ Հայատի կողմից 4 հարկ է, դրսի կողմից 5 հարկ է, բայց ինքը ընդհանուր առմամբ 5 հարկանի քարե շենք է։ Բայց արդեն ահավոր անհնարին վիճակը։ Բնակիչներից ասացին կարծես թե երկրաշարժը զգացվել է, այս վերջին։ Հա, պարզ է։ Կան սկսեմ պատշկամբներից, հետո տներից։ Եկեք պատշկամբ գնանք։ Զգացվեց, հա, ասում եք երկրաշարժը։ Ահա, ո՞ր ձևի զգացվեց։ Մի պահ ինձ թվաց, որ ինքը կարող գլուխ սափրում, երկրորդ անգամ որ արդեն երկարությամբ շարժվեց։ Էլ չեմ ասում, երբ ինձ են եկալը, տանիս դուրս փախել։ Այս վիճակն է, 20 հանգուցն է, բաց չի։ Մարդիկ փակում են, որ բաց չլինի։ Այս մարդը ուզեցել է սարքի, որ գա ապրի, որ գա ապրի, էլ վախ մարդին չի կարում սարքի, իրանք էլ բանում են, անջա իրանց պապան։ Սենց սարկում են, նորից իրարից առանձնանում է, դիկանում է, շեշտեն։ Սենց մեծ ուտոնը չի, թե ծույց կտա իրանց ննջարանում, տաշտերը դնում են ամուսների, մա ախտուստոննա, ջուր այսենց լծվում է իրանց վրանցրել ջրերը։ Ոնց սարկում ենք տանիքները, եք ցույց տամ իմ տանիքը։ Մենք տանիք չունենք, նախ ներկայանամ, հասկանում եմ ես, Համբարձումյան ապրում եմ երկրորդ հարկում, բայց քանի տարի է, որ այս շենքում եմ դիտինա։ 2006 թվականից այս շենքում եմ ապրում։ Հա, 15 թվականից մենք պայքարեցինք, վերջապես հասանք արդյունքի 4-րդ կարգ։ Շնորհակալություն այդ, որ օգնեցին, օգնեցին մեզ, բարգավաճ կուսակցությունը օգնեց մեզ, 4-րդ կարգ հասանք։ Հիմա քաղաքապետարանով արդեն մեզ խոսք են տվել, որ բնակարաններով կապահովեն։ Արդեն այդ փուլում է, այդ ընթացքում։ Բայց նախ ներկայացնեմ շենքի վիճակը, հետո նոր մանրամասները։ Շենքի վիճակը դա այն վիճակն է, որ մենք տանիք չունենք։ Մեր նկուղային հարկը, իմ տունը, անձամբ իմ տունը 12 սանտիմետրա, ոնց ասեմ, ասֆալտից, հա, ասֆալտից հոսքանդրենք, հետո է արդեն դուվալտից բարձր, իմ պատուհանը 12 սանտիմետր, անձրևավոր ջրերը գալիս են, 5-րդ հարկը անձրևանոցներով աման գալի, թաշտերը դրած, ամբողջ տունն է լցվում, իսկ մենք է պատագորնիկի վրա շորեր ենք փռում, թաշտեր ենք փռում, որ հանգարծակի տուն չլցվի ջուրը։ Էդի այդ վիճակն է շենքի, բայց նորից կրկնում եմ, Փարքասու, որ այն սայլը տեղի չառնի։ Շարժվենք հիմա բնակարանները, հա, սենյակները ցույց տաք, հետո ձեր սենյակում էլ կզննենք ձեր տանն էլ։ Այսինքն այն կարգի սենյակներ կան, որ վթարային այն կարգի, որ մարդիկ դուրս են եկել, հա։ Այն մարդու դուրը թե չէ կասեք բացային, որի տենայք ահա որ դուրս են գնում այն անձները։
Այստեղից է, հա, բանը սա, հա, քարաթափման ժամանակ այստեղից է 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 քարաթափման ժամանակ այստեղից